Բարի լույս։ Համառոտ խոսենք TikTok-ի էջից, որը 3 ամիս շարունակ անընդհատ հրապարակում էր իմ նկարները, իմ սթորիները ու ձեռ առնում։ Էջը վերահսկվում էր 3 ամիս։ Մեր բոլորի կողմից, իմ, Արմինկայի ու տենց լիքը մարդկանց կողմից։ Վդրուգ էջը ռեսկի ջնջվավ երեկ, երբ որ բացահայտեցինք անձը ով է։ Ես ուզում եմ ուղղակի զգուշացնել։ Ես առաջվա Անիտան չեմ, որ ներեմ։ Քեզ խելոք պահի։ Ինձանից հեռու մնա։ Էն որ սուտ է ասում են, բայց քո դեմ ինչ ունի, է ախր էդ տղեն։ Շատ լավ ամեն ինչ գիտակցում եմ։ Ում մատը կարա խառը լինի, կարա քեզ ծածկադմփոց անի ու իմ ձեռից, իմ ճանկերից պրծցնի։ Բայց մի բան ֆիքսի քո մեջ, Էդուլիա, քեզ դաժե ավանի լավ տղերքը չեն փրկի իմ ձեռից, քեզ խելոք պահի։ Խնկալյանություն օձի ճտի պես գլուխդ կճզմեմ հողի մեջ, կտրորեմ, վրեդ հող կլցեմ։ Եղավ։ Ուզում ես մենթերի հետ տուր առ, ուզում ես գողերի հետ տուր առ, ուզում ես քուչի տղերքի հետ տուր առ, իմ համար միևնույն ա։ Էդ բոլորն էլ մեզ են լավ ընկեր։ Հասկացա՞ր։ Կբռնեմ քեզ ավանում, անտրուսիկ անմայկա կչլուտացնեմ, օրգաններդ կկտրեմ ու կասեմ դե հելի ու վազի փողոցում։ Չմո, վազի փողոցում։ Չմո, տրյապկա, քեզ խելոք պահի։ Չաչալ գլխիդ վրա ֆանտոմաս կաճացնեմ։ Եղավ։ Չասեմ, տղերքիդ էլ ինչ կանեմ։ Հիմա էջերից հեռու ես մնում, այդ թվում նաև ինձանից։ Չնայած քո մասով դեռ չի վերջացել։ Այն զապիսներ ես հրապարակում, յակոբը էդ էջի հետևը ինչ որ են կալանքում նստած, տնային կալանքում նստած աղջիկն ա, զապիսները մտցրա համապատասխան տեղ։ Էդի դու կարաս բոլորին խաբես, բայց ոչ թե ինձ։ Հասկացա՞ր ինչ, այդ չմո տրյապկա։ Հեռու կմնաս ինձանից։ Որ TikTok հարթակում, մի հատ էլ էջ կա TikTok-ում։ Շատ արագ էդ էլ ես ջնջում։ TikTok-ի բոլոր էջերը իմ անձի հետ կապված ջնջում ես։ Ջնջում ես։ Իսկ Երեմյաններին թողեմ հանգիստ, իրանց մասով դեռ խոսելիք ունեմ։ Որոշակի բաներ կան, ապացուցեմ, նոր կխոսեմ։ Իսկ դու, տղա ջան, տրյապկա եղել ես մի երկու կոպեկի համար, տրյապկա էլ մնում ես։ Անունդ էլ ստենդը մի փոխի։ Քո անունը Էդո ա, Էդո էլ կմնաս։ Քաչալ գլխով, ակնոցներով ավանցի։ Հասկացա՞ր։ Ուժեղ խակեռը, ուժեղ ոտերիս տակի տրյապկեն ես։ Էջ ա բացում, ռեսկի էջը ջնջվում ա, ռեսկի, ջնջի։ Հա, իմիջիայլոց ասեմ, մի հատ շատ կարևոր հայտարարություն էլի անեմ։ Ես առհասարակ ոչ մեկի չեմ հավատում և թքած ունեմ յուրաքանչյուրի վրա, յուրաքանչյուրի, յուրաքանչյուրի։ Եվ հանկարծ ինչ-որ մեկը չզանգի ինձ, նորից ասի, ապացուցա էսի, էսի ինքը չէր, տես զապիս ա ուղարկել։ Դու շատ լավ գիտես, որ ես Երեմյանի հետ խնդիր ունեմ ու էս ամեն ինչը գցել ես իրա վրա։ Եղավ։ Ես էլ գիտեմ, որ դու ես, բոլորն էլ գիտեն, որ դու ես։ Իսկ ոստիկանությունը, որ մինչև այսօր գաղտնի ձևով նստած էր այդ էջերի վրա, հիմա էլ թող հաղորդում վերցնի և անցնի գործի։ Բարի լույս։ Համառոտ խոսենք TikTok-ի էջից, որը 3 ամիս շարունակ անընդհատ հրապարակում էր իմ նկարները, իմ սթորիները ու ձեռ առնում։ Էջը վերահսկվում էր 3 ամիս մեր բոլորի կողմից, իմ, Արմինկայի ու տենց լիքը մարդկանց կողմից։ Վդրուգ էջը ռեսկի ջնջվավ երեկ, երբ որ բացահայտեցինք անձը ով է։ Ես ուզում եմ ուղղակի զգուշացնել։ Ես առաջվա Անիտան չեմ, որ ներեմ։ Քեզ խելոք պահի։ Ինձանից հեռու մնա։ Էն որ սուտ է ասում են, բայց քո դեմ ինչ ունի, է ախր էդ տղեն։ Շատ լավ ամեն ինչ գիտակցում եմ։ Ում մատը կարա խառը լինի, կարա քեզ ծածկադմփոց անի ու իմ ձեռից, իմ ճանկերից պրծցնի։ Բայց մի բան ֆիքսի քո մեջ, Էդուլիա, քեզ դաժե ավանի լավ տղերքը չեն փրկի իմ ձեռից, քեզ խելոք պահի։ Խնկալյանոցում օձի ճտի պես գլուխդ կճզմեմ հողի մեջ, կտրորեմ, վրեդ հող կլցեմ։ Եղավ։ Ուզում ես մենթերի հետ տուրար, ուզում ես գողերի հետ տուրար, ուզում ես քուչի տղերքի հետ տուրար, իմ համար միևնույն ա։ Այդ բոլորն էլ մեզ են լավ ընկեր։ Հասկացա՞ր։ Կբռնեմ քեզ ավանում, անտրուսիկ անմայկա կչլուտացնեմ, օրգաններդ կկտրեմ ու կասեմ դե հելի ու վազի փողոցում։ Չմո, վազի փողոցում։ Չմո, տրյապկա, քեզ խելոք պահի։ Չաչալ գլխիդ վրա ֆանտոմաս կաճացնեմ։ Եղավ։ Չասեմ, տղերքիդ էլ ինչ կանեմ։ Հիմա էջերից հեռու ես մնում, այդ թվում նաև ինձանից։ Չնայած քո մասով դեռ չի վերջացել։ Այն զապիսներ ես հրապարակում, յակոբը այդ էջի հետևը ինչ որ են կալանքում նստած, տնային կալանքում նստած աղջիկն ա։ Զապիսները մտցրա համապատասխան տեղ։ Էդի դու կարաս բոլորին խաբես, բայց ոչ թե ինձ։ Հասկացա՞ր ինչ, այդ չմո տրյապկա։ Հեռու կմնաս ինձանից։ Որ TikTok հարթակում, մի հատ էլ էջ կա TikTok-ում։ Շատ արագ էդ էլ ես ջնջում։ TikTok-ի բոլոր էջերը իմ անձի հետ կապված ջնջում ես։ Ջնջում ես։ Իսկ Երեմյաններին թողեմ հանգիստ, իրանց մասով դեռ խոսելիք ունեմ։ Որոշակի բաներ կան, ապացուցեմ, նոր կխոսեմ։ Իսկ դու, տղա ջան, տրյապկա եղել ես մի երկու կոպեկի համար, տրյապկա էլ մնում ես։ Անունդ էլ ստենդը մի փոխի։ Քո անունը Էդո ա, Էդո էլ կմնաս։ Քաչալ գլխով, ակնոցներով ավանցի։ Հասկացա՞ր։ Ուժեղ խակեռը, ուժեղ ոտերիս տակի տրյապկեն ես։ Էջ ա բացում, ռեսկի էջը ջնջվում ա, ռեսկի, ջնջի։ Հա, իմիջիայլոց ասեմ, մի հատ շատ կարևոր հայտարարություն էլի անեմ։ Ես առհասարակ ոչ մեկի չեմ հավատում և թքած ունեմ յուրաքանչյուրի վրա, յուրաքանչյուրի, յուրաքանչյուրի։ Եվ հանկարծ ինչ որ մեկը չզանգի ինձ, նորից ասի, ապացուցա էսի, էսի ինքը չէր, տես զապիս ա ուղարկել։ Դու շատ լավ գիտես, որ ես Երեմյանի հետ խնդիր ունեմ ու էս ամեն ինչը գցել ես իրա վրա։ Եղավ։ Ես էլ գիտեմ, որ դու ես, բոլորն էլ գիտեն, որ դու ես։ Իսկ ոստիկանությունը, որ մինչև այսօր գաղտնի ձևով նստած էր այդ էջերի վրա, հիմա էլ թող հաղորդում վերցնի և անցնի գործի։